Այսօր գլխավոր միտքը այն էր եւ բավականին մտավորականներ ասացին այդ մասին, որ մտավորականությունը ուշացել է։ Ինչով է ուշացել եւ ինչ քայլեր կարող էր անել մինչ այս։ Հիմա ինչ որ Ենքան բան կա չարված, որ դրա մասին այսօր ժամերով կարելի է խոսել։ Բայց ավելի լավ է գոնե մի քիչ ուշացած, երբ որ հասկանում ես, թե միշտ էլ մտավորականության այդ ոնց ասեմ, բնազդը, դա ժողովրդի բնազդը։ Այսինքն մենք ժողովրդից այնքան կտրվել ենք, որ այդ բնազդը արդեն ժողովրդին իմպուլսը չի փոխանցվել։ Հենց ուշացումը դա է բանը, ոչ թե ֆիզիկական, այսինքն իմպուլսների, դրական իմպուլսների այդ կապը խախտվել էր արդեն։ Այսօրվա հավաք, օրինակ ինձ, ես մի օրինակ բերեմ, 1872 թվականի, երբ որ Գրիգոր Արծրունին մշակ համսագիրն էր հավաքում, Ռաֆի հիշերի մեջ կա շատ լավ, սկզբից բոլորը գալիս են կրթություն ստացած եվրոպաներով մարդիկ, հավաքում են, որ պետք է մշակութային այդ ամսագիրը ստեղծի, բայց կարճ ժամանակ հետո տակը մնում են այդ դրական իմպուլս ունեցող մտավորականները, Ռաֆի նման։ Ու Ռաֆի Գրիգոր Արծրունին շատ լավ ասում, ասում է, դպիրներն ու փարիսեցիները գնացին, չփչացած զավակները մնացին։ Այսինքն ճշմարիտ մտավորականը չփչացած զավակներն է ժողովրդին։ Մենք որովհետև այդ ի սկզբանե, որ այդ փչացումը գնաց, լավ հիշում եմ, օրինակ ես այդ առիթով եմ ասել, երբ որ այսօրվա իշխանիկները եկան, հենց նրանք լավ գիտեին, առաջի հավաքը մտավորականների է տարին, հիշում եք, ոնդեղ շատ մտավորականներ փչացան, այսօր ներողություն են խնդրում, չգիտեմ ինչ, ու դա շատ բան էր, նրանք սրանք է շատ լավ գիտեին, որ մտավորականությունը լավ ուժ իշխան, բայց նաև մտավորականության մի շերտ կամ շատ լավ ծախվում է։ Ցավոք, այդ մենակ մտավորականների վրա չգնաց, այդ ծախվելու բանը, տեսեք, պատերազմի օրերին, հենց այս դժնդակ օրերին, հերոսների կոչումներ էին ստանում, զինվորական չգիտեմ ինչեր, բան, բայց վերջում Շուշի ես կորցնում, վերջում Հայրենիք ես կորցնում, հետո մտածում ես այդ պարգևները ինչի համար, այսինքն էլի նորից ծախվելու, նորից այդ վատ բանն է կա, որի թե կա մտավորականներից ասեմ, դա բան չէր, երբ որ այս Նիկոլը հավաքեց, ես հետո նայեցի ու զարմացա, ես մի տող գրեցի, որ մշակույթի գործիչներին հավաքել եմ, բայց մշակույթ չկար այդտեղ, պարզապես եկել էին գովերքելու, եկել էին նորից մեդալի հերթ կանգնելու, իսկ սա նախապատմությունը ունեցել։ Ես ուզում եմ հավատամ, որ ես մեր հավաքը չփչացած զավակների հավաք պետք է լինի, որտեղ թթխմորի նման, որ կարողանանք այս վիճակից դուրս գանք։ Հիմա քաղաքական դաշտում էլ ամենը խոսում են, թե ինչ կարող են անել, որը պետք է լինի այս իրավիճակից դուրս գալու ելքը, մտավորականության հաջորդ քայլերը, որոնք պետք է լինեն։ Գիտեք, այդ քաղաքական, այսօր օրինակ քաղաքական, շատերը օրինակ ասեն քաղաքականություն, մտավորական, այդ բանը իրարից ուզբեն է, որ տարանջատեն, այդ հնարավոր չի։ Նորմալ մտավորականը ինքը պետք է հենց այդ քաղաքականության մեջ լինի, մանավանդ երբ որ քո ազգին է վերաբերվում։ Այդ տեսեք, համաշխարհային գրականության մեջ էլ ցանկացած գրական գործիչը վերցրեք, Տոլստոյից եկեք, մինչև Պուշկին կամ չգիտեմ, բոլորը քաղաքական, Ռուսաստանի ցավով տարապող մարդիկ են եղել սրանք։ Հենց դա պետք չի շփոթել քաղաքականության հետ։ Տեսեք, շատերն ասում են, ես քաղաքականությունով չեմ զբաղվում, ես դու ինչի համար ես աշխարհ եկել, ինչի՞ խոսակում քաղաքական բառից։ Որտեւ ինքը քաղաքականությունը մի ձևակերպում կա, չէ՞, ասում են, այսինքն համատում են հին կնոջ մասնագիտության հետ, այսինքն ամբարո մարդկանց մասնագիտությունն է իբր, բայց ժամանակը ցույց է տալի, որ ամենամեծ բարոյականություն ունեցող մարդն է քաղաքականության մեջ։ Տեսեք, ձևակերպում կա, ամենամեծ ինչ է, ամենամեծ խորամանկությունը ազնվությունն է,
ես քաղաքական բանի դիվանագիտական ձևակերպում ասում։ Եվ դու ինչքան ուզում ես բան, ես միշտ այդ քո ազնվությամբ ավելի շատ դու դիմասինի բանի մեջ ես դնում։ Բայց բան չխեղճու գրա ազնվությունը։ Ոնակ անգլացիներն ասում են մեր համար ամենակարևորը ջենտլմենը նա է, ով որ հանուն Անգլիայի կարողանում ամենամեծ սուտերը ասի աշխարհում։ Ջենտլմենը, որ իր օրենքով իրանց համար ազնվական, բայց մենք այդ շերտը չունենք, չունեցանք։ Այսինքն մեր մոտ դարձավ բան, այսօր ասենք տոնածառի նման վարչապետին գովերգել, տոնածառի նման վարչապետի խաղալիքների նման կախվել, բայց երբ որ տոնածառս արմատ չունես, տոնը վերջանալու է գնաս, բայց ցավոք սրանք չեն հասկանում, որ վերջացած է ամեն ինչ արդեն։ Եվ այս արմատները, արմատների բացակայությունը նաև, եվ այսօրվա մտավորականների այս հավաքը նաև արմատների վերադառնալու բանը կա, խորհուրդը պետք է ունենա։ Մենք կկարողանանք վերադառնալ ձեր նշած արմատներին և կկարողանանք այս ելքից դուրս գալ անցնցում և առանց հետևանքների։ Ես չգիտեմ այդ անցնցումը ինչ են հասկանում անցնցում ասելով։ Քաղաքացիական պատերազմ չլինի օրինակ։ Ես չգիտեմ, մենք օրինակ ասենք այնքան առաջի բանի, ես նաև կարող եմ ասել, որ Արցախյան առաջի ազատամարտի և կազմակերպիչների և մասնակիցների մեջ եմ էլ եմ եղել, այն ժամանակ քաղաքացական պատերազմի վտանգը ավելի մեծ էր, բայց հենց այդ մտահոգականության հետո նաև այդ սերնդի մտածելակերպն է, որ կանխվեց այդ։ Իսկ հիմա այս քաղաքացական պատերազմը վախեցնելը, դա առնվազն այսօրվա խղճուկ բաների հերթական բանն է, որ շատերը ասում են Արնով եկել է, Արնով պետք է գնա, չէ, ձևակերպում կա։ Փողոցից բերել եք, փողոցով բերել եք, փողոցով էլ ճանապարհեք, անարյուն է կա, չէ, փողոցով անարյունը թող գնա։ Այսինքն մենք այդ բանի մեջ նաև այսօր պետք է շատ զգոն լինենք, որովհետև այդ երիտասարդության այդ սերուցքը, այդ առանց չափազանց պատերազմի այդ սերուցքը կորցնելուց հետո մենք ավելորդ արյուն չունենք այն էլ մեր երկրում թափելու, դա որովհետև բան չի, մեծ շռայլություն կլինի մեր համար, հետո մեջները չենք կարող շտկենք։ Մենք պարզապես պետք է մեր դիմացինը հասկանա, որ ժամանակը սպառվել արդեն և նաև ներելու սահմաններն է անցել։ Ես ուզում եմ մի հետաքրիր բան հիշեցի նոր, երբ որ Վազգեն առաջինը կաթողիկոսը Սողոմոն Թելերյանի հետ հանդիպումը, Թելերյանը փորձում է բանի կաթողիկոսի աչը համբուրի, կաթողիկոսը Թելերյանի ձեռքը վերցնում, ասում է՝ «Բեր ես քո մատը համբուրեմ», ասում է, որ ես «Բեր այդ մատը համբուրեմ»։ Այսինքն թող բանը չհասնի նրան, որ այդ մատի կարիքը նորից մենք զգանք։